ձեր ճարվում բերեցիք մի շարք հակապաստարկներ ի պատասխան դատախազությանը, ներկայիս իրավական համակարգում դրանք որ կարոնով կարող են հիմք հանդիսանալ, որպիսի ձեր պահանջը կատարվի, գործը կարճվի և արդարաշտեք։ Ես մի քանի անգամ ասել եմ և չեմ զլանում կրկնել, հա։ Այս մեղադրական, այս ամբողջ քրեական գործը, անկախ այն երկրորդ մասից, հա, թե հիմքերը որոնք են եղել, դրդապատճառները որոնք են եղել, ինչեր են արել, ինչ որ մի բան գտնել, հա, դնում եմ մի կողմ։ Դրանից են մաքուր վերցնում, ասում ես սովորական քաղաքացի եմ, ինձ ինչ որ մեղսագրվող արար կա եւ պետք է ապացուցվի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ առնվազն մի 10 մահացու հիվանդություն ունի այս մեղադրական եզրակացությունը, դրանցից մեկի առկայությունը բավարար է, որպեսզի այդ մեղադրական եզրակացությունը այս պարագայում քրեական գործը մահանա, կարճվի, բայց մենք դեռ 4.5 տարի է, մենք արհեստական շնչառություն ենք տալի, ինչ որ արյուն ենք տալի, ինչ ենք բրդում ենք այսպես ամեն կեր, այս գործը վերել հասցնելու, չգիտեմ, ինչ որ մի հանգելվանք։ Իմ համար այդ բոլոր մոտիվները պարզ են, բայց որպիսի չլինի, որ ես գիտեք ինչ, հենց այնպես ինչ-որ հայտարարում էի, որ հա փորձում էի դրա տակ թաքնվել, հիմա անցանք այս դաշտ, անցանք փաստերի դաշտ, ու ես մեկ առ մեկ կասեմ, ես այսօր ասացի, ասում եմ, սրան դուք պիտի լինի, չէ, ասինքն ընկավ միկրոֆոնը, կոտրվեց, որովհետև 1 մետր բարձրությունից է, շատ հավանական է, երկրի ձգողական, ու շնանկնում է, կոտրվում է, այնք պատճառը հետևանքային կապը կա, չէ, հարված ես, ձեռքս թուլացավ, ընկավ, կոտրվեց, շատ հավանական է, բայց երբ որ ասում ես, բանը, այն ավտոն կողքի փողոցով անցավ, ծաղկավաճառը ծաղիկ ընկավ, ծաղիկ էր ձեռքին, մեխակեր ուզում վարտվեց, ու իմ միկրոֆոնը կոտրվեց, ասում ենք ո՞նց, ասում ենք ինչ կապ ունի սրանք իրար հետ, և որքան էլ կապ ստեղծենք, դեռ սկսում ենք կապ ստեղծել, որ այս միկրոֆոնի նման ծաղիկ ինքը ուներ, այս միկրոֆոնից մի հատ էլ կարեն մեքենայում, բայց միևնույն է դրանից իրավիճակը չի փոխվում, հիմա փորձում ենք այ որպիսի ասենք ընկավ կոտրվեց, հա, այս ընկավ կոտրվածը մենք փորձում ենք հիմնավորել այդպիսի բաներով, որտեղ չկա, անկեղծ չկա, ես նախորդ նիստին ասացի, որ այսինքն տունը գնանք խուզարկություն անենք, կարող է մի բան գտնենք, հա, օպերացիա ամբողջի հիմքում օպերացիվ տվյալն է, օպերացիվ տվյալ, որը ասվում է, որ չի կարող քրեական գործ հարուցելու հիմք հանդիսանա, օպերացիվ տվյալն էլ պարզվում է, ինչ որ Պողոսն ու Պետրոսը քաղաքապետարանին կաշարք են տվել, վերջում այդ մարդկանց կաշարքի մասին ոչ մի բան չեն հարցնում, վերջում որոշում են, որ ինձ պետք է մեղադրանք առաջադրել, ինքը չկա այս ամբողջի մեջ որևէ գործողություն նկարագրված չի, և ես ասենքն հանգիստ իմ պաշտպանությունն եմ իրականացնում, կրկնում եմ, առաջի մասը ավարտվեց, մի փոքր էլ դեռ այդ մասին կանրադառնամ, մի մաս էլ կա, որ սխալ է հարուցվել, սրանից հետո կխոսենք փաստերի լեզվով։ Պարոն Թովմասյան, երեկվանից ձեր պաշտպանական ճառում մի շարք, այսպես ասած, հայտարարություններ է կարել, որոնք կարող են քրեական գործեր հարուցելու հիմք լինել, օրինակ, որ ձեզ փորձել են գործարք առաջարկել, ճնշել են, որպես ինքնակամ հեռանալ պաշտոնից, այս ամենի հետևից դատախազությունը կգնա ձեր կարծիքով։ Բայց դրանք ես ոչ մի նոր բան չեմ ասել, այդ բոլորը մամուլում հրապարակվել է, և այդ բոլորը ես չեմ ասել, այդ բոլորը ես չեմ ասել, այդ բոլորը հրապարակային է, այն մասը, որ ես պատրաստում եմ հրապարակել և դատարանը ինձ չթույլատրեց, մի փուլում, եթե նպատակահարմար գտնեմ, դա ուղղակի կհրապարակայնացնեմ, որտեղ ընդհանրապես փաստերի շարադրումը քրոնոմետրաժ է, սա ասեց, և եթե դրանից հետո դեռ ձեր մոտ կասկած կմնա, խնդրեմ։ Պարոն Թովմասյան, եւ վերջին հարցը, դատավորի կողմից ձեր նկատմամբ հատուկ վերաբերմունք նկատում եք չակերտավոր, օրինակ երեք ասացիք, որ ձայնալարերի հետ խնդիր ունեք, ավարտեք, չավարտեք, ասես ձեզ հետ ամեն ինչ կարգին է, կարող եք շարունակ։ Ես իմ առողջության հետ կապված գաղտնիքները չեմ հրապարակվում, բայց ես վերջի 6 ժամում նիստի ժամանակ ունեմ ջերմություն, այդ եթե հայո վերջի ստուգել եմ այդ պահին, ասենք հա ես որոշակի տենց, բայց ես չեմ պատրաստ, որ հա էլի գիտեք ինչ ցավում է այստեղս, ես որոշեց, որ չէ, ուրեմն չէ, չունեմ այդպիսի խնդիր, ասենք որոշել եք, հա որ պետք է անեմ, անեմ, նստված ես, չասեմ ասենք ինչ որ բան չէ,
այդ ով ինչ անում, ընդհանրապես իրանը անում, հա, սաց, ընդամենը այդ, հա, իմա այս ընել չի, որ այսօր շատ լավ վիճակում է ինձ այն ալարերս, բայց երևի երկար ժամանակ էր, որ տենց երկար չէի խոսել, դրանով էր պայմանարված, հիմա որոշակի խնդիրներ կա, բայց հուսամ ինչ-որ պրոցեդուրաներով կանցկացնեմ եւ բարով խերով իմ ավարտական ճառը կհասցնեմ իր ավարտին, բայց ես ավարտական ճառի դեռ շատ բան կասեմ։